որ այդ քանակ իրանք շատ լավ գիտեն, իրան հասցրել են թիվը այդ մարդկանց, ես գիտեմ, որ խցանումներ ա եղել, որ մարդիկ մի քանի ժամ ոչ կարողացել են հասնեն օդանավակայան, ոչ կարողացել են հետ վերադառնան, բայց դա շատ չնչին մասն է։ Դրանք գնացել են միայն դիմավորելու։ Ու Աստված ոչ անի, հանկարծ լուրջ մի բան լինի, դուք այդ թիվը 10 անգամ ավելի է շատանալու։ Զանգերը շատ վաղուց հնչեցրել են, դուք չեք լսել ուղղակի։ Այս մարդը ինքը իրանով ապացուցել է, որ ինքը սատանա է։ Ում նզով կա, եթե կարդան մեկին, դա ինձ համար կլինի ճակատագրական, բայց ոչ իրան։ Ինքը ինչ կապ ունի եկեղեցու հետ, ինքը ինչ կապ ունի, իր ժառանգները ինչ կապ ունեն եկեղեցու հետ։ Սրանք ինչ ժառանգներ են տալու։ Սրանց ժառանգները Սոդոմ Գոմորի ապագա բնակիչներն են։ Մենք մահապարտի պես մեր սրբությունները, մեր եկեղեցին պահելու ենք։ Ու առաջնագծում կանգնելու եմ ես մնացած կանանց հետ, այն կանանց հետ, ովքեր որ իրանց երեխաների հետ գալիս են ամեն կիրակի պատարագների։ Մենք մեր եղբայրներին չենք թողելու, որ իրանք առաջի գիծ կանգնեն։ Իրանք երկրորդ գիծ կկանգնեն։ Բայց կյանքի գնով էլ լինի, մենք թույլ չենք տա, որ իրանք մոտենան եկեղեցուն։